Այսպիսի մի հատ պատմություն են պատմում, լսել եմ, ուղղակի սա, ասենք, պատմություն ա, ասում ա, գալիս ա ժամանակը եւ մի հատ եկեղեցու եղբայր ննջում ա։ Երբ որ գնում ա երկինք, այնտեղ երկնքի դարպասների մոտ կանգնած սպիտակ հանդերձներով մեկը ասում ա, «Էս ուր ես գնում», ասում ա, «Բա ես գալիս եմ Տեր Հիսուսի մոտ»։ Ասում ա, «Դու Հիսուսին ճանաչում ես»։ Ասում ա, «Հա, այսքան տարի իրան ծառայել եմ»։ Ասում ա, «Կանգնի կողքիս»։ Նորից գալիս ա մի հատ ուրիշը, ուրիշ քույրիկ, «Բա գնում եմ Տեր Հիսուսին»։ Բա ասում ա, «Ես իրան ճանաչել եմ, ծառայել եմ, երգել եմ, այսքան տարի էս եմ արել»։ Նորից ա գալիս, ասում ա, «Կանգնի կողքիս», սենց տարբեր անձնավորությունների, ծառայողներ, սովորական քուրեր, եղբայրներ, եւ ասում ա, գալիս ա մի հատ տարեց տատիկ։ Երբ որ գալիս ա այս տատիկը, այս նույն հարցը այս տատիկին ա տալիս, այդ սպիտակ հանդերձներով հագնված անձնավորությունը, ասում ա, «Ո՞ւր ես գնում, քույրիկ ջան»։ Ասում ա, «Գնում եմ Տեր Հիսուսի մոտ»։ Ասում ա, «Դու Տեր Հիսուսին ճանաչում ես»։ Այս տատը նայում ա այդ սպիտակ հանդերձներին, ասում ա, «Հիսուս ջան, մեռնեմ քեզ, քեզ ով չի ճանաչում»։ Ժողովուրդ ջան, մարդը կարող է Հիսուսի համար շատ մեծ բաներ անել, բայց չհասկանալով, որ ով ա։ Այսինքն, այդ անելու նպատակը ո՞րն ա, արդեն դրա արմատին մենք չենք նայում, արմատը Աստված գիտի,